Ողջույն, սիրելի ֆուտբոլասեր բարեկամներ, մենք սկսում ենք մեր օրվա ինչպիսի ելույթներ կունենան։ Հիմա ստանդարտը տեսնենք, որտում է Սիմոնյանն է կատարում բավական հաջող փոխանցում, բայց այստեղ ու հիմա Եղեգնաձորն է արագ հակագրոյի անցնում, վտանգավոր հակագրո Եղեգնաձորից կարող է բացվել հանդիպան հաշիվը, բայց այստեղ Ֆորտունայի դարպասապահ հրաշք։ Իհարկե այս հետաքրքիր հանդիպումը ինչ շարունակություն կունենա, հիմա էլ վտանգավոր պահ խաղարկում են գնդակը այս անգամ Ֆորտունայի ֆուտբոլիստները, հիմա կա փոխանցում դեպի Տուգանայինի մատույցներ, հարված էլ տեսանք, բայց նրանց գրոնն էլ չստացվեց, իսկ հիմա տեսնենք այս գրո Ֆորտունայի կրկին Չիլինգարյանն է հարվածում ու կարողանում է հիմա էլ Եղեգնաձորի դարպասապահը Էմիլ Մնացականյան դեպի աջ եզր, շատ լավ փոխանցում տեսանք այստեղ Մնացականյանից, բայց այո, անկյունային վաստակում է Եղեգնաձորը այս սա թիմերի միջև առաջին հանդիպումն է, ընդհանրապես ոչ մի հանդիպում չեն անցկացրել, միջին հատվածում կանգնում փոխանցման ճանապարհին մրցակցի Բաբայան, կա կրկին Սիմոնյանը, բայց Պողոսյանին ուղարկեց գնդակը Սիմոնյան, հիմա հարվածեց Սիմոնյանը, Խաչատրյանն էլ դեպի Չիլինգարյանը, անցավ մեկ մրցակցի Չիլինգարյանը, գեղեցիկ հարված ու հիմա արդեն դարպասաձողն է օգնության գալիս Չիլինգարյան ու դարպասաձողից միայն գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից, իսկ հիմա արդեն Եղեգնաձորի պատասխանը, բայց Չուխաջյանը հասցնում է գնդակը, գնդակի մոտ է, ոչ, նա չկատարեց այս փոխանցումը, իսկ ով կատարեց ամեն դեպքում Էդգար Մանուկյանը բացում է դիմակայության հաշիվը 1-0 արդեն Ֆորտունան։ Բաբայան գեղեցիկ անցում է Չիլինգարյան հարված, բայց այս անգամ արդեն Չիլինգարյան գնդակը Նազարյանին։ Նազարյանը հասցրեց, Նազարյանն էլ արագորեն ազատվել ու փոխանցում կատարել խաղընկերոջը, բայց Մաթևոսյանի կատարած։ Բայց այստեղ գնդակի կորուստ ու հակագրո նորից Եղեգնաձորից Կուրում Մանասե ու Կեյտելը կրկին փրկում է Ֆորտունային այս դիպումների ժամանակ իրենց հնարավորությունները լավ են Ֆորտունայի ֆուտբոլիստները օգտագործում, հիմա կա փոխանցում, բայց այս Եվ տեսնենք իհարկե, եթե Եղեգնաձորը կարողանա մինչև ընդմիջման գնալ հավասարեցնել հանդիպման հաշիվը, դա ավելի թե կարողանա Եղեգնաձորը մինչև ընդմիջման գնալը հավասարեցնել հանդիպման հաշիվը, իհարկե դրանից ավելի լավ արդյունք ունենալ երկու դրվագներում էլ կա մրցավարի սուլիչը։ Հեռվից հարվածի փորձ, բայց շեղությամբ է ստացվում այստեղ էլ ստանդարտ է վաստակել Ֆորտունան։ Բաբայան գլորեց գնդակը Սիմոնյանի ուղղությամբ։ Հեռվից է պատրաստվում Սիմոնյանը հարվածի, այո, այդպես էլ արեց, բայց շեղությամբ ստացվեց Սիմոնյանի կատարած հարված ու վերջ առաջի խաղակեսը հենց այստեղ։ Ֆուտբոլասեր բարեկամներ մեկնարկում է Աֆել Արմենիա YouTube-յան զարգացնում լավն էր այս փոխանցումը դեպի Գոր Մնացականյանը, անցավ Մնացականյանը մեկ մրցակցի, փոխանցում էլ կատարեց ու հաշիվը հավասար է արդեն 1-1, Տիգրան Մաթևոսյանը հավասարեցնում է հանդիպման հաշիվը։ Մոտ հասնել այն առումով, որ շատ լավ պաշտպանվեց Եղեգնաձորի պաշտպանը այս գրողը, տեսնենք եւս մեկ փոխանցում եւ տեսնենք Տոչուկվու երկար փոխանցում, շատ հաջող փոխանցում, բայց այստեղ Նազարյանի մոտ կատարել բավական հարվածային է դիրքը, կա Սուլիչը, Բաբայան այդպես էլ արեց, բայց պատ կազմած ֆուտբոլիստները իրենց վրա ընդունեցին Բաբայանի կատարած հարված։ Առաքելյան, ալո, կա փոխանցում, հեռացված է գնդակը, Սիմոնյան չնստեց գնդակը Սիմոնյանի ոտքին այստեղ, ախ եզր Նազարյան, լավ փոխանցում, վտանգավոր իրավիճակ է, բայց արդեն կա խաղից դուրս իրավիճակ, ավելի շարքեր գնդակ ու արդյունքում գնդակը կորցրեց Ֆորտունան, իսկ հիմա արդեն Եղեգնաձորն է հակագրոհում, շատ վտանգավոր հակագրոհ, բայց Կեյտելը փրկեց այստեղ, իսկ երկրորդ հարվածը բարձր է ստացվում։ Կատարած փոխանցումը Առաքելյանի համար ու արդյունքում Եղեգնաձորինն է գնդակը Ստեփանյան, շատ լավ փոխանցում դեպի Աբիոլան, Աբիոլա, արդեն Եղեգնաձորը հաղթողի կարգավիճակում է, 2-1, այո, առաջ են անցնում հաշվի մեջ Եղեգնաձորի ֆուտբոլիստները։ Պարտությունից խուսափելու մասին նրանք այստեղ են նաև հաղթանակի համար, դա այլ խնդիր է, Աբիոլա կարող է։ Կուրումանասը իհարկե ընկավ գրոյի տեմպը, բայց փոխանցումը գեղեցիկ էր դեպի Ստեփանյանը, Ստեփանյանն էլ ներխուժում է տուգանայինի մատույցներ, կատարում փոխանցում ու արդեն 3-1 է դառնում Անդիպան, հաշիվը կրկնապատկում է Եղեգնաձորի իր առավելությունը։ Գաբիոլան, իսկ հիմա նորից Եղեգնաձորը խլում է, իրականացնում գնդակի վտանգավոր գրոհ, բայց չի ավարտվել ոչ գրոհ, հարված ենք նույնիսկ տեսնում ու այստեղ ասեն Աբիոլա աջից կա Ստեփանյանը, չկա խաղից դուրս իրավիճակ, Ստեփանյան վտանգավոր է, Ստեփանյան 4-1, գեղեցիկ գոլի հեղինակ են դառնում Եղեգնաձորի ֆուտբոլիստները, գեղեցիկ գրոհ ու գեղեցիկ Կատարված է եզրային նետումը, Սիմոնյան երկար փոխանցում առաջ, բայց ինչը այստեղ հայտնվում է գնդակը դարպասում, սա փոխանցում էր, ոչ թե հարված, եւ այսպես դարպասի գրավում ենք ունենում։ Հաջող խլում էր, դեպի Չիլինգարյան ուղարկեց գնդակը։ Չիլինգարյան, սա հարված էր եւ անգլիստները կա փոխանցումը դեպի տուգանայինի մատույցերը եւ հիմա էլ անկյունա եւս մեկ փոխանցում դեպի տուգանայինի մատույցներ, Մաթևոսյան ու նորից է անկյունային կա փոխանցումը դեպի Հովհաննիսյանը, Առաքելյան, կրկին Հովհաննիսյան դեպի Մաթևոսյանը ու բարձից դեպի տուգանայինի մատույցներ, բայց այստեղ Մաթևոսյանն է իրականացնում անկյունայինը, բարձից փոխանցում այստեղ, բայց թույլ չի տալիս Եղեգնաձորը հարված հետևի դարպասի ուղղությամբ, հիմա Առաքելյանի փորձը, բայց մաքուր պահեց, այստեղ չկա խաղի կանոնների խախտում, Չիլինգարյան ինքն էլ փորձեց եզրափակելու Ֆորտունայից Առաքելյան դեպի աջ է ուղարկում գնդակը, բայց այստեղ նույնպես հեռացնում են գնդակը աջ եզրով, բայց չստացվեց այստեղ անցումը իրականացնել Գոր Մնացականյանի մոտ ու վերջ հանդիպումը ավարտված է, այո, հետաքրքիր գոլարատ։